Սիրես, ես ձեզի ցանկանում եմ ամենալավն ու բարին։ Իքը բալիկներ, իքը հաջողություն, ամուր ընտանիք, այսօրվան երկար ենք սպասը, իշտ իմանան, որ իրանք ունեն լավ արազատներ, լավ շրջապատ, լավ կամեցողներ, մենք էլ ձեր կողքի ծամպակս։ How I felt for you. Delusional. Delusional. How I felt for you. Could you blame me? Oh, yeah. Vermerisus Christos Amen. Hairmer, Vorerkinases, Surbiritianunco, Yeges Serkaichunco. Եղիցին գամքո որպես երկինս եւ երկրիմ ըսած մեր անապազ զոր տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարդիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց սպարդապանած եւ մի տան իրս մեզի փորձություն այլ պրկյաս մեզի չարեմ սիկո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն եւ եւս խաղությանս տերաղաչեսով Օրդություն եւ փառք, հոր եւ որդվո եւ օգնույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն։ Just a smile on your face, no hurt. Take me back to that place. I wanna ride around with the top down. I wanna tell the whole town. Շնորհավոր Սիրարպի ու Պարգև, ամենալավ բաները ձեզ համար, ուրախ ու երջանիկ լինեք իրար հետ, երկուսից երկու գլխիդ անպակաս. You're my bulletproof vest when it's getting dangerous. Always make me feel blessed, you're my guardian angel. You are, you are, you are. You are, you are, you are. You put your body on mine when they're taking aim. You're the pin in my heart, it's a hand grenade. You're gonna make me better.
Քրիստոս Աստված մեր հոգևոր օրտությամբ օրդն իր արձանեկան այս մատանիները, որպիսի նրանք, որոնք կգրեն սրանք, քո Սուրբ Խաչիդ զորությամբ ամրացած թող փրկվեն չարի բոլոր որոգակներից և քեզ վայելե փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և ավիթյանս հավիդենից, ամեն։ Don't you know you're taking me higher? Oh, you know you're making me sweat. Don't you know you're taking me further to places I ain't ever been? Ես կուզեմ, որ դուք լավ, առողջ կյանք ապրեք, շնորհավորում եմ ձեզ, I love you guys. Սիարպի ու Կոկո, ես շնորհավորում եմ ձեզ, դուք լավ, շատ լավն եք, ուզում եմ ասեմ, որ առողջ լինեք, աստված. Take me to infinity. Take me to infinity. Oh, you know I can't breathe. Վստահ եմ ծափահարությունները պետք են նրանց։ Պարգև և Սիրարպի Քաջիկյաններ, համեցեք նորապսակներ։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, զորությունների դեր Աստված և բոլորի արարիչը, որ երկրից ող առար և ստեղծեցիր մարդուն ըստ քո պատկերի ու նմանության և նրան բնակեցրիր հանգստավետ դրախտի մեջ, նրանց սալու և եք ստեղծեցիր և որտեցի նրանց ասելով աճեցեք, բազմացեք, լծրեք երկիրը և տիրեցեք դրան։ Եվ այժմ Տեր Աստված մեր, ինչպես որ օրհնեցիր նախահայրերի և նախամայրերի ամուսնությունը, և ինչպես որ օրհնեցիր քո արդարների պսակը, նույնպես օրհնիր Ձեր քո այզուկի, Պարգևի և Սիրարպի ամուսնության այս սուրբ պսակը, քանի որ դու առաջնորդեցիր նրանց քո քաղցր օրհնության և նրանց գլխի ընդհանգարժեք, քարե պսակ զետեղեցիր։ Started in the strangest way, didn't see it coming. Swept up in your hurricane, wouldn't give it up for nothing. Now I'm all caught up in the highs and the lows, it's a shock to my system. I don't wanna run away,
so I stay. My head gets messy when I try to hide the things I love about you in my mind. I don't really know a lot about love, a lot about love, a lot about love. But you're in my head, you're in my blood, and it feels so good, it hurts so much. I don't really know a lot about love, a lot about love, a lot about love. But you're in my head. So much. Աստված մեր, որ ամենայն ինչի մաստությամբ արարեր եւ աստատեցեր ըստ եզերս եւ զարդարեցեր ըստ հարսանիսն ի Կանա Գալիլեացվոց ինքնինդուտերորդիաս բաժակը զայս ողորմությամբ կո եւ մեկ ամենայն ժամ գուասուգը սպարկեված կոց եւ քեզ անցուկ սորդություն եւ սփարս հոր եւ որդվո եւ օգուին սրբո Այժմ եւ միշտ եւ ավիթյանս հավիդենից ամեն Ինչ ոչ տարօրինակ Մի զգացմունք է սիրտը իմ պատել Որ օրերն իմ մի օրինակ Նոր գույնով է կյանքը իմ լցրել Դու եկար Ու սիրտս լցվեց քո սիրով Դու եկար, եկար սեր իմ հազար բարով Թող կապեմ սիրտս սրտի սամուրթելով Որ գրկեմ բաշը թողնեմ քեզ օրերով Ես գտա, գտա են ամեն ալավի Ում երկար Ցանկանում ենք ամենալավ բաները։ Ուրախություն, երկար տարի, we love you. We love you guys. Զիկոյի արքայություն եւ զորություն եւ փառք Ավիդյանը Սավիդենից ամբեն Սուրբ Օգու շնորներով լցված գնացեք խաղաղությամբ եւ թող մեր Տեր Իսուս Քրիստոս ձեզ հետ լինի այժմ եւ միշտ եւ Ավիդյանս Հավիդենից ամեն Սիրելիներ պանը, որ ձեր ծափարություններով շնորհավորեք մեր նորաբսակ զույգին։
Pargev ջան, Sirarpi ջան, դուք այսօր ընտրել եք մի մեծ կյանքի ճանապարհ, այդ ճանապարհը ամեն ձևով անցնում է. Լավ օրեր, երջանիկ օրեր, չգիշտ նեղության օրեր, բայց ընդհանուր մի կյանք է, որ պետք է իրեն սիրեք, հարգեք, սիրով համերաշխությամբ ապրեք. Ձեր ընտանիքի ամուր քարը ֆունդամենտ է, այսինքն հայերեն ասած, պիտ պահեք, այդ ֆունդամենտին ձեր չտաք. Ճանապարհին ինչ կլինի, ինչ կփոխեք, բայց ֆունդամենտը պիտ պահեք. Ձա իմ խնդրանքն է, իմ ցանկությունն է, Սակոյի ցանկությունն է, Գայանի ցանկությունն է, Աստված ձեր հետ է։